Քաղաքացիական հասարակության կազմակերպությունները եւ ԶԼՄ-ները պետք է ակտիվ ներգրավեն կոռուպցիայի դեմ պայքարի գործում։ Այդ պատճառով Վանաձորում կայացավ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկման սեմինարը։ Կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում շատ կարևոր փուլում է այսօր։ Եվ այսօր կարիք կա համախմբել ինչպես իշխանությունների, այնպես էլ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ջանքերը, որպեսզի հնարավոր լինի ոչ միայն պայքարել, այլ նաև հաղթահարել այս երևույթը։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների եւ զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցումը անցածներին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի, լրագրողական հետաքննական ծրագրի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների տեսակետները անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման եւ ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Մենք շատ ուրախ ենք, որ պատիվ ենք ունեցել Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիային այս դրամաշնորը տրամադրել եւ հույս ունենք, որ այն մեծ ազդեցություն կունենա կոռուպցիայի դեմ պայքարի գործում։ Իրազեկման սեմինարին ներկա էին Լոռու և Տավուշի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։ Սեմինարի ժամանակ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նշեց, որ դեռևս 2 տարի առաջ համագործակցության հուշագիր է ստորագրվել Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և Լոռու մարզպետանի միջև, պարտավորվելով պայքարել այնպիսի արատավոր երևույթի դեմ, ինչպիսին կոռուպցիան է։ Կարծում եմ, որ համագործակցությունը պետք է շարունակել, էլ ավելի ուշադրություն սևեռելով կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանն ուղղված ձեռնարկումներին։ Նշենք, որ ծրագրի իրականացումը մեկնարկել է 2014 թվականից և կավարտվի 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 650 000 եվրո։